գնացիք տղերք, չէ ավելի ճիշտ տարան, ձեզ մեզնից տարան, բայց գիտեք տղերք, մենք սպասում էինք ձեզ, մենք չէինք հուսալքվում, մենք հավատում էինք, բայց ստոր թշնամին ձեզ շատ հեռու տարավ, ձեր մարմինները մնացին անշունչ, բայց ձեր հոգիները մնացին մեր մեջ, դուք ցավ չեք զգում, դուք հիմա հանգիստ եք, իսկ մենք, մենք շնչում ենք ու չենք շնչում, մենք ապրում ենք ու չենք ապրում, մենք ժպտում ենք ու չենք ժպտում, մենք լացում ենք ու լացում ենք, իսկ թե ուր է արդարությունը, ես էլ չգիտեմ, իսկ ճակատագիրը, չէ, դա էլ չգիտեմ, միթե Աստված ստեղծել է այն, ճակատին գրել հավերժ տառապանք ու տվել կյանքին, արատաձեռն ես Տեր Աստված, թշնամու արծում ես բոլորովին չես էլ խղճացել, միթե ես հիմա մեղադրում եմ Աստծուն, ես արդարություն բղավելով մեղադրում եմ Աստծուն, այդպես է կարծում, թողների ինձ Աստված, եթե ես ոչինչ չլինելով խառնվում եմ իր որոշումներին, բայց ես պահանջում եմ արդար դատաստան, չէ, ես այլևս չեմ խնդրում, ես պահանջում եմ, ախր մեր խնդրանքները մնացին օդում, մեր սպասումները մնացին սպասում, իսկ կարոտները մնացին կարոտ, մեր ցավի դիմաց մենք ոչ մի սփոփանք չստացանք, դուք գնացիք, մենք մնացինք ու մեզ մնաց լոգվիշտը, կանցնեն օրեր, տարիներ, բայց ապրիլը միշտ կմնա, ու ես կատեմ ապրիլը հավերժ, դու դաշան ես ապրիլ, շատ ես դաշան, նենք ու դավաճան ես, դեռ քանի ապրիլ ես մեզ դավաճանելու, դու թուրք ես ապրիլ, ուզում եմ աշխարհից ջնջել թուրքին, իսկ օրացույցից քեզ ապրիլ, որ էլ չտանեք, որ էլ չտանջեք, ափսոս էին տղերքը, արժանի չէին, դեռանավար շատ գործեր ունեիք, ցավոք մենք այդպես էլ մնացինք անծանոթ, բայց դուք դարձաք հարազատ, իմ անծանոթ ու հարազատ ընկերներ, ձեզ երբեք չեմ մոռանա։